Բադանձ է ձեզի, որ մեծ ծրակիրներ ունեցածեք, և սակայն պամը բադանձ է, որ այդ ծրակիրները կլխի վար թարծած են, և ձեզի պամը բադանձ է, որ երբեք չէի կանգալեր, կամ թե երբեք չէի ուզեր, որ այդ պանը ձեզի բադահի։ Եվ վարգան, եթե խորինք ծնունդի պատմության մասին, այս տեսակ պամն է, որ գբադահի։ Եվ որ գսխոսինք ծնունդի պատմության մասին, միտքերնի սկուքա, թե ինչպես հրեշտակը Մարիամի երևցավ, Փարիվուր դվավ, և հետո կնացով Սեպյալ երևցավ, և վիրարու հետ կացին Պետլեհեմ, և Պետլեհեմի մեջը, Մսուրի մեջը Իսուս մանու գծնավ, հովիվները եկան, հետո մոքերնալ եկան, քերեցիկ պատկերմը եղավ, և այսօր մենք մեր քարտերում վրա այդ նկարները կդպենք և գսենք, ինչ քերեցիկ պատմություն, ահա Վասիկ ծնունդ, Սուրբ ծնունդ։ Եվ այսպեսով մենք կխորինք ծնունդի մասին։ Բայց գիտեիք, որ Հիսուս մանուկը չուզված նվերմն էր Մարիամի։ Վարգամը խորին ասոր մասին, խորած էիք ասոր մասին, կիչմը լավ մտածեցեք։ Մարիամի գյանքը կլխիվար թարծավ, երբ որ այս թեպքը իրեն բադայեցավ։ Մարիամի ծրակիրները բոլորովին խանգարվեցավ, երբ որ Աստված Հիսուս մանուկը Մարիամի տվավ։ Ինքը տարբեր ծրակիրներ ուներ իր կյանքին համար։ Եվ հանգարց Աստված Մարիամի Հիսուս մանուկը իր քիրքը գնեց, և գսե առ քեզի նվերմը։ Իր կյանքը բոլորովին հեղափոխվեցավ։ Եվ ճիշտ այս կբադայի շատ անգամ մեզ մեզ շատերուն։ Ինչ կբադայի, երբ որ Աստված կխանգարե մեր ծրակիրները, և գուդա մեզի պամը, որ մենք չենք ուզեր։ Այսօր պիտի կենտրոնանամ այս նյութին վրա, թե ինչպես կընդունենք այդ չուզված նվերը մեր կյանքերը ներս, որ Աստված մեզի գուդա։ 9 ամիսներ առաջին ծնունդեն Աստված միջամտեց մարդկային պատմության մեջ, և հիմնովին փոխեց Մարիամի ծրակիրները, և իրեն տվավ այս չուզված նվերը։ Մարիամ կծրակրեր Հովսեփի հետ ամուսնանալ, և դսե պատմությունը Հովսեփ Թավիթի դունեն էր, Թավիթ թագավորի սերունդեն էր, և այս Հովսեփը շատ լավ երդասակ մներ, իբր ադախծակործ կաշխատեր, Աբրուստը գշահեր, և Մատթեոս 1:19 դսե արդար մարդ մներ, շատ հարուստ չէր, բայց քեշալ չէր, այսինքն աղքատալ չէր։ Եվ Մարիամը կծրակրեր, որ ամուսնանա այս երդասարդին հետ, զավակներ ունենան, ընտանիք մկազմեն, և շատ լավ ծրակիր մներ Մարիամի համար այս մեկը։ Երբեք սխալ պամը չի գար այս ծրակրի մեջը։ Հանկստավեց ծրակիր մներ և օգտակար ծրակիր մներ։ Բայց գտեսնենք, թե Աստված կմտնե այս ծրակրի մեջ, և կխանգարե այս բոլոր ծրակիրը։ Եվ Աստված իր հրեշտակի միջոցով ուկա Մարիամին, և դսե Մարիամ, գիտեմ, որ թունքու ծրակիրները դունիս, և ամեն բան շատ լավ կընթանա իր կարգին, բայց ես քեզի համար տարբեր ծրակիր ունիմ։ Հովսեփին չամուսնացած, թուն պիտի հղանաս։ Եվ գիտես ինչ, Հովսեփը այդ զավակին հայրը պիտի չլա, և այս զավակը պիտի լար, որ մեն սուրբոքի էլ։ Ծրակիրներու խանգարման մասին եթե գուզեք խոսիլ, ասոր մասին լավ մտածեցեք։ Եվ Մատթեոս ավետարանը մեզի գսել, երբ որ Հովսեփ իմացավ այս բանի մասին, թե Մարիամ հղի էր, իր սիրելի այդ երդասարդ աղջիկը, որ ուներ պիտի ամուսնանար, գսե առաջին կապում 14-րդ համար մեջ, ու չուզելով, որ խայտարակի ձայն
գծրակներ ծած կապար արցակել զայն։ Ինչ լավ երդասարդ մնի է ասով սեպը։ Հագարակ որ իր այս աղջիկը իրեն թեմ սենք թե այսօրվա լեզյով իտ խոսինք չի տրածեր և հղիգը կտնվեր, նայցեք չխայտարագե սելով աղջիկին, գսեր ծած կապար ուզեց անոր արցակել, որպեսի Մարիամը մարդոց արջեմ չխայտարագվի և մեկը Մարիամի մասին պամը չի կարենա խոսի։ Այսօրվա երդասարդներում շատ կնմանի չէ։ Գտեսնեք ինչ լավ երդասարդ մներ։ Բայց այս պոլորին թիմած գտեսնենք, որ Մարիամի ծրակիրները պոլորովին խանքարվեցավ և խանքարված է, արդեն ամեն պան դարպեր ուղություն առած և դարպեր դեղ գերթան։ Բայց գտեսնենք, որ Աստուծո օրեշտակը գահանդիպի Հովսեփիալ և Հովսեփի գահամոզե, որ ինչ որ Մարիամ լսած էր իրեն, որ այս զավակը, որ ինքը պիտի ունենար, Աստուծմե էր, ճշմարիտ էր, և Հովսեփ կհամոզվի և կառնե Մարիամ իր քովը, որպեսզի իր գինը ըլլա։ Բայց միայն Մարիամ և Հովսեփի ծրակիրները չէին, որ խանգարվեցան այս ընթացքին։ Շատերուն ծրակիրները խանգարվեցավ այս թեպքին պատճառով։ Հովիվներուն ծրակիրները փոխվեցան այդ օրը։ Եվ որ Հիսուս ծնավ, հրեշտակները եկան երգինք են և ավետեցին իրենց, թե Հիսուս մանուկ ծնածեր, անոնք այդ օրը ծրակրեին խաղավ օր ունենալ, գիշեր մանցնել իրենց հոդերուն հետ հութայի բարձունքներուն վրա, բայց հանկարծ ամեն բան իրար անցավ և ստիպված էին ամեն բան ցքել և երթալ մանուկը տեսնել։ Ուղարկյամը խորեցեք, հովիվներ վստահաբար վարձված հովիվներ էին, պիտի ցքեին ամեն ինչ, մենք բարի հովիվ մասին երբ որ սրտեցինք վտանգները տեսանք, թե ոչխարները ինչ վտանգներու մեջ գնային, կրնային ինալ, և ամենը ցքեցին, կացին Հիսուս մանուկը տեսնելու։ Հերովտեսի ծրակիրն էլ խանգարվեցավ, Հերովտես ուզեր թագավորը լալ, Հրյաստանի թագավորը, կարծես թե հավիտենական պիտի մնար, բայց երբ որ լսեց, թե Մեսիան ծնած էր Բեթլեհեմի մեջ, իր ծրակիրներն էլ խանգարվեցավ, միտքը իրար անցավ, թե իր թագավորությունը վտանգի մեջ էր, նոր թագավոր մը ծնած էր և գնար իր դեղ առնել, և Բեթլեհեմ իր զինվորները ըղրգեց, որպես երկու դարեկանին վար ամեն մանուկ չարթեն։ Եթե Բեթլեհեմի մասին պիտի խոսենք, պետք է խոսենք նաև Բեթլեհեմի ընտանիքներու մասին, որոնց ծրակիրներն էլ խանգարվեցավ, անոնք այդ գիշեր կծրակրեին տակուկ մթնոլորտ մեջ իրենց ընտանիքներուն հետ ժամանակ անցնել և իրենց տուները ներս այդ գիշերը խաղաղ երբով անցնել, և հանկարծ Հերովտեսի զինվորները եկան, իրենց տուները մտան և իրենց ամենափոքր զավակները երկուքեն վար ամենալ սպանեցին։ Հրյաներուն ծրակիրներն էլ խանգարվեցան։ Հրյաներին շատեր գիտեին, որ Մեսիան պիտի գա, բայց իրենք կծրակրեին Մեսիայի մասին, որ քաղաքական գերբով իրենց ազատություն պիտի դար, իրենց անգախ պիտի դարձներ հռոմայական գայսրութենեն, բայց կտեսնենք, որ Մեսիան եկավ, որ իրենց ասավ, որ եթե մեկը աջ երեսիդ դարձնե, ցախ երեսիդ ալանոր դարձուր, և այս Մեսիան իրենց ասավ, քնա քեզի դանուղին հետ երկրորդ մղոն մնալ, և անգեզը ասավ, սիրե քու թշնամին, և հրյաներուն ծրակիրները բոլորովին իրար անցավ, խանգարվեցավ այդ ժամանակ։ Աստված ամենուն ծրակիրները խանգարեց, բայց ամենն ավելի Մարիամին ծրակիրներն են, որ խանգարվեցան, և Մարիամ ցնցվեցավ այս բոլոր բաներու մեջ, շակ կսենակ լերեն, շակ եղավ, և չեր գիտեր ինչ կպատահի, ինչ եղավ, մեկ անգամ են ամեն բան փոխվեցավ իր կյանքի մեջ, և Ուգաս 1:29-ի մեջ կսե, տեսնելով զայն, այսինքն հրեշտակը, շփոթեցավ անոր խոսքեն, և ինքն իրեն կմտածեր, թե
ինչ տեսակ բարև էր Ադիգա։ Ավասի կտեսնենք Մարիամի վիճակը։ Եվ վստահ որ եթե մենք ալլայինք, մենք ալ նույն վիճակը պիտի ունենայինք։ Պիտի շփոթեինք եւ պիտի խրովեինք ռեշտագի ներկայության եւ փերած այս ավետիսին պատճառով։ Այս պատկամը բոլոր աշխարհի ծրագիրները խանգարեց։ Եթե քու ծրագիրները այսօր համը բադայր եւ կլխի վարդանային, վստահ որ տարբեր պիտի չլար քու գեցված կդալ Մարիամի գեցվածքեն։ Եվ ինչպես պիտի հագաստեիր այս տեսակ վիճակիմը, երբ որ քու գյանքդ կփոխվի քու շուրջդ գտնվող բարականերում պատճառով։ Եվ Մարիամ կգարթանք, որ Աստուծո հարցակրնելու սկսավ։ Եվ վստահ եմ, որ մենք ալ ճիշտ նույնը պիտի ենենք, եթե այս տեսակ թեպքը մեզի պատահի։ 34 համարի մեջ կսե, Մարիամը սավ հեշտագին, ինչպես պիտի լա այդ պանը, քանի որ ես այլ մարդ չեմ գիտեր։ Մարիամ տակավին չեր ամուսնացած և ավասիկ հեշտագսեր, թե հղի պիտի մնաս։ Եվ երբ որ փամը գուքա մեզի այսպես եւ ապտակի պես կզառնե եւ տակը չենք հասկնար ինչպես, ինչով, մենք ալ պիտի սկսենք հարցումներ հարցնել, որովհետեւ մեր յանքերը աստուորեն պիտի խանգարվին, եւ կսկսենք հարցնել ինչու այս բան եղավ, կամ գսենք ինչպես այս բանը պիտի լա, եւ կտեսնենք որ Մարիամ ալ նույն հարցումները կհարցնեն։ Հետաքրքրական է, որ այստեղը հեշտակը չմեղադրեր Մարիամին, որ այս տեսակ հարցումներ կհարցնե Աստուծո։ Եվ Աստված ալ չարնվիր, երբ որ մենք Աստուծո հարցումներ կհարցնենք բացատրություններ խնդրելու։ Որովհետև այս մանուկը, որ պիտի ծներ, երբ որ մեզ նա ինքն ալ սավ եւ պիտի սեր, որ խնդրեցեք ու պիտի դերվի ձեզի։ Ինչ պատասխաններ, եթե հարցումներ ունի, խնդրեցեք Աստծո մեն եւ Աստված ձեզի պիտի պատասխանի։ Աստված այսօր կհրավիրե ամեն մեկս, որ մեր հարցումները եւ մտահոգությունները իրեն տանինք ամենադեն, որպեսզի ինքը կարենա մեզի պատասխաններ տալ։ Ուրեմն հաջորդ անգամ, որ քու ծրագիրները կխանգարվին եւ կլխի վար կդառնա ամեն բան, մի տանտաղ իր կամ թե մի դնդնար Աստծո երթալու իրեն հետ քու հարցերդ լուծելու։ Որովհետև Հակոբու 1-ի մեջ կգարտան կսե, իսկ եթե իմաստություն կբացի ձեզ մի մեգուն, թող խնդրե Աստծո մե, որ փոլորին գուտա արադաբես արած կշտամպելու։ Աստված կսպասե, որ իրեն երթանք և մեր հարցերուն պատասխան կտնենք իր մե։ Եվ երբ որ Մարիամը քնած Աստուծո հարցնելու, թե ինչ պիտի պատահեր իրեն, կգարցանք, որ Աստված հայթայթեց իրեն պատասխաններ իր հարցումներուն։ Եվ 35-րդ համարի մեջ կգարցանք կսել, հեշտագը պատասխանեց անոր, Սուրբ Հոգին պիտի քա վրաց, և ամենաբարձրին զորությունը Հովանի պիտի ելա քեզի, ուստի այն Սուրբը, որ քեզ մեջ պիտի ծնի, Աստուծո որդի պիտի կոչվի։ Հիմա այս պատասխան, երբ որ հեշտագ դվավ, չեմ գիտեր Մարիամ որչապ հասկացավ այս պատասխանին բացատրությունը։ Նույնիսկ այսօր աստվածապարներ և հոգևոր ուսուցիչներ դագավին հստակ մեզի չեն գնար բացատրել, կամ ճիշտ չեն հասկացած, թե ինչպես պատահեցավ այս բանը, որ Սուրբ Հոգին Մարիամի մեջ եկավ և Մարիամ հղացավ։ Եվ մեկը չգիտեր, մեկը չի գնար հստակ բացատրել այս պատահարը, բայց մեկ բանը վստահ գիտենք, որ Աստված քերտնականորեն Մարիամի հղանալ տվավ, եւ ադոր կասկած չունենք։ Եվ ասոր թիմած ուրիշ բանն ալ գիտենք, որ երբ որ Մարիամ հարցուց Աստուծո, թե ինչպես պիտի լա, Աստված պատրաստ էր պատասխանելու Մարիամին։ Եվ գիտենք, որ նույն Աստվածը այսօր, եթե մենք իրեն երթանք հարցումներով, մեզի ալ պատրաստ է պատասխաններ տալու։ Այն պատասխաններ, որ կստանանք, անպայման
չեն հասկնար շատ անգամ կամ չեն լար ինչպես որ մենք ուզենք որ լա պատասխանները եւ երբեմն ալ չեն լար այն ժամանակին որ գագնգալենք պատասխաններ ստանալ բայց մեկ բան հստակ գիտենք որ աստված հավատարիմ է եւ մեզի պատասխաններ կհայթայթե եւ մեզի գծուցնե թե ինչ կուզե որ մենք ունենք կամ թե ինչ կբաղանչե մեզ մեր կյանքերուն համար աստված միշտ պատրաստ է մեզի բացառություն տալու եթե մենք իրեն հարցնենք հիմա մենք հարցնենք ինչպես կնե աստված այս մեկը ինչպես մեզի կպատասխանեն ես չեմ հիշել որ օրմնեշտակ մի եկավ ինձի եւ հարցումից պատասխան տվավ ես ալ չեմ գիտեր ես ալ չեմ հիշել որ ինձ օրմնեշտակ մի եկավ պատասխան տալու չեմ լսել որ աստված չի գնա ռեշտակներ դրել մեզի մեր հարցերուն պատասխան տալու եթե այդ չափ կարևոր հարցումներ ունի բայց մեկ բան գիտեմ որ աստված միշտ կփորձե մեզի տարբեր երբերով խոսի եւ մեր հարցումներուն պատասխանները տալ դժվարությունը աստված չէ որ չի պատասխաներ դժվարությունը մենք ենք որ չենք լսել աստուծո պատասխաններ կամ պատրաստ չենք լսելու աստուծո պատասխաններուն թերևս մեր ականջները լարած չենք աստուծո որպեսզի կարողանանք իր ցայնը լսել շատ սպառ ենք ամեն կսալ կվազենք ասկոմ կվազենք անգոմ եւ ամեն գոմեն տարբեր ցայներ մեր ականջներուն կան եւ աստուծո ցայնը չի լսվի մեզի, որովհետև աստված միան ցայնով կխոսի։ Մենք բարձր ցայներու մեջ կբտնենք շատ անգամ, եւ ադոր համար չեք կնար աստուծո ցայնը լսել։ Եվ ծրված միտքեր ունենալով չեն կնար աստուծո վրա գետրոնանալ։ Ինչպես այս ծնունդի շրջանին ամեն տեսակ կորձունեություններ կա, որոնց մենք կվազենք, եւ դժվար է այս շրջանին եղանակի մեջ աստուծո ցայնը լսել։ Ուրեմն ինչպես աստված կխոսի մեզի։ Շատ բարձ։ Աստված կխոսի մեզի իր խոսքով, աստվածաշունչով։ Կգարտաս աստվածաշունչը վերջերս։ Աստված կխոսի մեզի պատկաններով, սերդողություններով։ Կանոնավորապար կերտաս կհետևիս սերդողություններու կամ պատկաններու եկեղեցիներ հաջախելով կամ եկեղեցի աստված կխոսի նաև Սուրբ Հոգի միջոցով բայց այս մեկին զգուշ պետք է լինենք սիրելիներ սեպսեզի որովհետև սատանան ալ գործե մեզի ականջնուս բաներ պսպսալ որպեսի մեր խորհուրդները կրավե ամեն խորհուրդ կամ սկացում որ գունենանք անպայման աստուծո մեջ չէ որովհետև սատանան հաճախ կփորձի մեր մտքերում մեջ խաղապարներ տնել որոնք մենք կգոչենք փորձություններ նույնադեն աստվածը կփորձի մեր մտքերում մեջ խաղապարներ տնել որոնք կգոչենք ներշնչումներ սատանային կործն է մեզի խաբել որ մենք խորինք թե իր փորձությունները որ մեր մտքի մեջ գտնեն աստուծո ներշնչումներն են երբ որ աստված հայթայթեց պատասխանը մարիամի հարցումին հոնդեղ պամը բադայցա որ մեզի պետք այսօր մեծ թասը լա երբ որ աստուծո հարցումներ կհարցնենք 30-րդ համար մեջ կսեմ մարիամը սավ Ահա ես տերոջ աղախին եմ, կու խոսկիտ համացայն թողլայն ձի, ու ռեշտագը կնած անորքով են։ Եպ որ աստված պատասխանները դա մեզի մեր հարցումներուն, աստված չագն գալեր, որ ամեն պան գետ հասկնանք, կամ թե գիտնանք, այդ չէ աստուծո նպատակը։ Եպ որ աստված պատասխաններ գուտա, Աստված կփնտրե մեր գամեցողությունը, որ հավատարիմը լանք իրեն, որպեսզի նվիրվինք իր ծրագիրներուն
եւ հնազանդինք այն ծրակիներուն, որ մեր յանքերուն համար կուտա։ Մարիամը հնազանդեցավ, անգլերենով submit կսես, submit բառը շատ կսիրեմ, բառարանը բացի մի քանի հոմանիշներ գային, հնազանդիլը քիչ մի թեթև է կարծեմ, անգլերենով կսես, հպատակեցավ, հանձնվեցավ, եւ կամ ենթարկվեցավ Աստուծո ըսածին։ Հոսե քաղնիկա։ Եվ ասպանը ընելը դժվար է սիրելներ։ Աստուծո գամքին ենթարկվիլը, հանցնվիլը, կամ թե հպատակիլը դժվար բան է, որովհետև մենք իբր մարդ արարածներ կսիրենք մենք մեր անձին կառավարիչը լալ, մենք հրամանները տանք, եւ ուրիշը մեզի համը չսե։ Բայց քրիստոնյա լալ այս կնշանակե։ Ընդունիլ Աստուծո ծրակիրները մեր յանքերուն համար, որովհետև եթե գիշեք, երբ որ աբաշխարեցիք, աբաշխարության աղոտ գրիք, ասիք թե Հիսուս փրկիչը կընդունին իբր իմ դերս եւ փրկիչս։ Եթե Հիսուս իմ դերս է, սելեթե ես անոր գհպադագիմ, ես անոր գհանցնվիմ, ես անոր գենթարգվիմ եւ իրեն գհնազանդիմ։ Եվ ինչու համար այս մեկը պետք է ունենք, պատճառը բարձ է սիրներ, Աստված ավելի լավը գիտե մեզի համար։ Եվ ասկե բարձ բացատրություն չի գնար Ալլահ։ Քանիներս մեզ այսօր գիտենք շիդագներ, այդ չեն գներ։ Օրինակ համար, գիտենք ինչ բաներ պետք է ուտենք, որպեսզի առողջ լինենք։ Բայց ինչ ուտենք, ոչ առողջ բան։ Բաներ, որ մեզ գիտենք, որ վնաս է, քոլեստերոլ, նիսկան է, ամեն ինչ ալգն է։ Շատ էլ գիտենք, ամենք սա գիտենք, որ պետք է շաբաթը մեկ երկու անգամ անպայման մարզանք ունենք։ Բայց քանիներս կհարադրենք այս մարզանքի մեջ, գիտենք շիտակ բանն է, բայց ասել չէ, որ անպայման գնենք, ինչ որ գիտենք, որ շիտակ է։ Ուրեմն գտեսնենք, որ բանալին հոս է։ Կարևոր չէ այնքան Աստուծո կանքը գիտնալ, քան թե գիտնալ են մեջ անոր հնազանդի։ Աստուծո կանքը 99-100 արդեն Աստուծո խոսքի մեջ է, մեր ձեռքերում մեջն է, մեզի դրված է։ Եվ մենք ոյ մեկ ենթադրելիք կամ թե հանելուկներ լուծելու մեջ չունիք, Սուրբ Գիրքը հստակ է, Աստուծո կամքը հստակ է ամեն մեկերուս համար։ Բանալին այն է, որ մենք պետք է կամենանք ենթարկվել Աստուծո ծրագրին մեր կյանքերուն համար։ Այսօր պատրաստ ես, որ արդոնես, որ Աստված քո կյանքը խանգարե, որպեսզի կարենաս ենթարկվել։ Այսօր գուզեմ հստակնել, որ ամեն անգամ, որ Աստված կընդհատե մեր ծրագիրները, պատճառ այն է, որ ինքը ավելի լավ բան ունի մեզ համար։ Երբ որ գխանգարե մեր ծրագիրները, ինքը ավելի լավ ծրագիր ունի մեր կյանքերուն համար։ Մարիամը կպատրաստվեր ընտանիք մգազմել, ադաղձակործինը պիտի ամուսնանար, զավակներ պիտի մեծնեին, բայց Աստված ասավ. Գիտես ինչ, Մարիամ, չեմ ուզեր, որ դու միան ծնանիս զավակմը, ո՞ւ է զավակմը, կուզեմ, որ դու թագավորինը ծնունդաս։ Չեմ ուզեր, որ պարզապես մեծնես մանչ զավակմը, կուզեմ, որ դու փրկիչմը մեծնես, կուզեմ, որ դու վազանցնես քու լավ ծրագիրներդ, որպեսզի ավելի մեծ եւ բարձր ծրագիրներ կատարեմ քու կյանքիդ մեջ։ Հստակ է բոլորի սիրելիներ այս մեկը, որ Աստուծո ծրագիրները հաճախ չուզված խանգարումներով
Շուզված խանգարումներու միջոցով մեր յանքի մեջը ուքան։ Եվ եթե այսօր Աստված խանգարե քու յանքդ, ինչպես պիտի այդ հարցին նայես։ Եթե Աստված քեզի շուզված նվեր մտա, ինչ պիտի նես այդ նվերին հետ։ Բայց գիտած լինենք, որ այդ մեր շուզած նվերները, որ Աստուծո մեկ ուքան, լավ նվերներ են։ Ինչպես Հիսուս մանուկը Մարիամի շատ լավ նվեր մներ, ամենալավագույն նվերն էր աշխարհի, որ Աստված տվավ իր որդին, որպեսզի փրկե աշխարհը, փրկիչ մը տվավ։ Հակոբում 1:17-ը գսե, ամեն փարի նվեր և ամեն գադարյալ բարքև վերեն է ու գիչն է հույսի հորմեն։ Եվ այսօր Աստված քեզի համարալ փարի նվեր մը պատրաստած է։ Հագարակ որդուն դերևս խորիս, որ այդ նվերը չուզված նվեր մն է քեզի համար, որովհետև պիտի խանգարեք ու կյանքդ, պիտի խանգարեք ու ծրագիրներդ։ Չուզված այդ նվերը, սիրելի հոգի, այսօր ամենակարևոր բանն է քեզի համար։ Եթե արդոնես, որ Աստված քիչ մը անհանգստացնի քեզ, խանգարելով ու ծրագիրներդ, պիտի ունենաս մեծ բարձրություն երկինքը, որովհետև թուն քու կյանքդ հանցնեցիր, նվիրեցիր Աստուծո կյանքին։ Եվ վարգյամը խորեցեք, ինչ մեծ կորուստ պիտի լար աշխարհի, եթե Մարիան այդ շուզված նվերը չընդուներ։ Եվ այսօր Տերը շատ բաներ ունի մեզ մեր ամեն մեկուս համար ունելու շուզված նվերներով։ Եվ երբ որ ընդունենք այդ նվերները, գիտած լինենք, որ Աստված մեծ բաներ ունի մեր միջոցով։ Տերը օրհնեք բոլորիս։